Սերժանտ Խաչատրյանը հաշված ռոպեներից հանդիսավորությամբ կստանա ավակ սերժանտ հերթական զինվորական կոչումն ու պատվոգիրը։ Սա հրամանատարության վերաբերմունքն ու պատասխանն է այն անմնացորդ նվիրումին, որը Վանիկը դրսևորել է ժամկետային ծառայության ընթացքում։ Այժմ զորացրման օրն ու ժամն է մոտեցել։ Իմ համար շատ մեծ պատիվ էր իմ հայրենիքի համար ծառայել այս 2 տարին։ Ես նիսկ աղքատ ամեն ինչ արել եմ, որ լավ զինվոր լինեմ, իմ հայրենիքի զինվորը լինեմ, լավ մասնագետ լինեմ, երբ որ կարողանամ իմ հմտություններով օգուտ տալ իմ երկրին։ Բանակային 2 տարին Վանիկն ամփոփում է հարուստ կենսափորձով ու մարտական կենսագրությամբ։ 44-օրյա պատերազմին է մասնակցել, երթմանն ու առաքելությանը հավատարիմ հայրենիքը պաշտպանել։ Վերջին մարտական գործողությունները մեզ ցույց տվեց, որ մենք պետք է լավ սովորենք, ամեն ինչ անենք, որպեսզի հմուտ լինենք, որպեսզի կարողանանք պաշտպանել մեր երկիրը։ Ու իմ խորհուրդը մեր նորակոչիկներին հենց դա է, որ լավ սովորեն, ամեն ինչ լինեն լավ զինվոր, լավ հրամանատար, որպեսզի մեզից հետո կարողանան շարունակել հայրենիքի պաշտպանության գործը։ Թե ինչպես է ծառայել ու ինչպիսի զինվոր է եղել, այդ մասին նաև կրծքանշաններն են փաստում։ Լինելով կրտսեր հրամանատար, հայոց բանակի գերազանցիկը միշտ ձգտել է լինել լավագույնների շարքում։ Նույն խորհուրդը դեռևս ծառայության մեջ գտնվող զինակից ընկերներին է տալիս։ Այս 2 տարին շատ կարևոր շրջափուլ էր իմ կյանքում, եւ ես կարծում եմ, որ բոլորս պետք է ծառայենք մեր հայրենիքին, եւ սա որպես նաև դպրոց է մեր կյանքի համար, որը սովորեցնում է մեզ հետագա կյանքում ավելի լավը լինել, ավելի հաջողակ, ավելի ուժեղ։ Մինչև զորացերման հանդիսավոր արարողության մեկնարկը զինծառայության վերջին օրը զորամասում ու անցած 2 տարին Վանիկն ամփոփում է նաև մտովի, աղոթքով ու մոմավառությամբ։ Աստված պահապանց մեր սահմանում կանգնած բոլոր զինվորներին։ Տղիկ ջան, մի զգոն եղեք, ուշադիր եղեք, ծառայեք այնպես, որ մեր սահմանները միշտ անառիկ եւ ամուր լինեն։ Հաջորդ կանգառը հավերժ զինվորների հուշանկյան մոտ է, խոնարհում ու հարգանքի տուրք ի հիշատակ պատերազմում հերոսաբար ընկած տղաների։ Օրվա ու ժամկետային ծառայության ամփոփիչ ակորդն էլ զորամասի շարահարապարակում է։ Հրամանատարական կազմը զորացրվող տղաներին հրաժեշտ է տալիս զինվորական կարգով ու հանդիսավորությամբ, շնորհակալություն հայտնում պատվով ու նվիրումով ծառայելու համար։ Տղաները ստանում են զինվորական գրքույկները, պատվոգրերն ու հերթական զինվորական կոչումները։ Շնորհավորում եմ երկու մեր զինծառայողներին զորացրման կապակցությամբ։ Պարտքով իրենց պարտքը կատարելու հայրենիքի պետության դիմաց և այժմ վերադառնում են իրանց քաղաքացիական կյանքին։ Չմոռանալով, որ յուրաքանչյուր վայրկյան պետք է լինեն մեր կողքը, դիմաց ուժերի կողքը։ Ծափվող ճույներին զինանձնակազմի հանդիսավոր քայլերն է հաջորդում։ Շարքից դուրս զորացրվող զինվորներն են կանգնած։ Գլուխները բարձր պատվի են առնում քայլերթով անցնող զինանձնակազմին, այն հպարտ գիտակցությամբ, որ իրենք էլ ծառայել են Հայաստանի Հանրապետությանը։ Այսքանը զինվորական արարողակարգից։ Զորացրման ու տունդարձի ճանապարհի վերջին ու ամենաանմիջական պահն է զորամասի տարածքից դուրս գալուց առաջ։ Ընկերական հրաժեշտը եւ բարի ծառայության մաղթանքը բոլոր զինակիցներին։ Ծառայում Հայաստանի Հանրապետությանը։ Բարի գալուստ քաղաքացիական կյանք։ Հարազատ շենքի բակում Վանիկին սպասում են բոլորը՝ ծնողները, հարազատները, հարևաններն ու ընկերները։ Նոր նպատակներով ու երազանքներով Վանիկը սկսում է կյանքը նոր էջից, սպասելով նաև ծառայակիցներին, որոնք նույնպես այս օրերին տուն կգան։ Ծնողների ցանկությունն ու մաղթանքները նույնն է՝ բոլորի անվտանգ ծառայությունն ու բարի վերադարձը։ Հուզված, ուրախ, չգիտեմ, ինչ զգացողություն է, հպարտություն։ Ծնողներին համբերություն եմ մաղթում։ Բոլոր զինվորներն էլ բարի վերադարձ, խաղաղ երկինք, թող բոլորը հպարտ լինեն, որ իրենց երեխաները ծառայում են։ Բոլոր զինվորներին բարի վերադարձ, կան հասնեն իրենց ծնողներին։ Հովանես Պարաշյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ,